Yeah.
Սիրելի ավատացյալներ, ըստ Պողոս Առաքյալի, արդյոք սկում է ձեր մեջ Քրիստոսի ներկայությունը։ Ինչպես ենք կարող զգալ Քրիստոսի ներկայությունը մեր մեջ։ Միայն ողորմած լինելով և սիրով։ Երբ Աստված այնքան սիրեց աշխարհը, որ մինչև իսկ միացին Որդուն տվավ մարդկության փրկելու իրենց մեղքի կապանքներից, երբ Քրիստոս այնքան սիրեց մարդկությունը, որ բժշկեց նրանց իրենց հոգեկան և ֆիզիկական տապնապներից, և դիտարձորեն չարչարվեց, խաչվեց և հառություն առավ, որպեսզի մեղքի կապանքներից ազատված արժանանանք և նայն արդարությանը։ Ինչու մենք չսիրենք իրար, ինչու մենք չհոգնենք իրար որպես Աստծու կենդանի պատկերները։ Ինչու չհետևենք Աստծուն և Քրիստոսին, չէ՞ որ Աստված և Քրիստոս սեր է, և քրիստոնեական հավատ հիմնվածը սիրո և ողորմածության վրա։ Ինչու մենք չսիրենք իրար, ինչու մենք ողորմած չլինենք իրար կազմամբ, և ինչու նույն հոգի իրականորեն չփոխանցենք մեր զավակներին։ Սիրելի ավատացյալներ, չմոռանանք, որ մեր զավակները մեր հայրերն են, և ինչ որ մենք անենք, նույնը մեզ հետ են վերադարձնելու։ Եթե մենք հարգենք մեր մեծերին, նույնպես էլ մեր զավակները հարգելու են մեզին։ Եթե մենք օգնենք մեր նմաններին, ահա երբ մենք օգնության պետք ունենք, մեր զավակներն էլ օգնելու են մեզին։ Ուրեմն, մենք տանք մեր երեխաներին Քրիստոսի սերը, տանք Քրիստոսի ողորմածությունը, հիշելով Պողոս Առաքյալի հետևյալ խոսքերը, և ավոթենք այդ բարձրյալ Աստված, որ Քրիստոսի սերը և նրա ներկայությունը խորս օրեն ավելի ըսկանք մեր և մեր ընտանիքում։ Ամեն աշխարհ խաղաղության ապրեցեք իրարու հետ, և այն ժամանակ խաղաղության ու սիրո Աստվածը ձեզի հետ պիտի լինի։ Տեր Իսուս Քրիստոսի շնորհքը